Գյումրեցի այս տղամարդը հազիվ է զսպել էմոցիաները, որ հեռուստացույցը չկոտրի։ Նա լսել է պետության ղեկավարի որոշման մասին, թե թոշակառուն չի իմանա ինչպես ծախսի 10,000 դրամը, բայց նախարարները գիտեն ինչպես ծախսել միլիոնավոր դրամների հասնող պարգևավճարները։ Այդ խորատեն լսեցի այն օր, նույնիսկ ես մի քիչ քվրգան արդեմ էլի, նույնիսկ քրվեցի, քիչ մնար տելևիզիոն էլ չարտի։ Խիղճ ունեցեք։ Սա է գյումրեցի թոշակառուի միակ ասելիքը՝ աթոռներին բազմած իշխանության ներկայացուցիչներին։ Բոլորն էլ գիտեն ինչու վրա ծախսեն, աղջիկ ջան։ Թող իրանք օհերո նստի խիղճ ունենան։ Ընդդիմադիր հայացքներ ունեցող Գյումրիում կրկին հաշտ չեն իրողության հետ։ Պարգևավճարը պարգևավճար, բայց հարգանք է պետք թոշակառուի նկատմամբ։ 2018 թվին թիկունք կայնանք, բերինք մեյդան, ղեկավար դարձրինք, որ հիմա էլ նորից նույն բանն են։ Թոշակառուները ընկել են այն բաղվածի օրը, կսե եթե ձիզ չսատկեր, 2 տարի կապրիր։ Պատժեն որին, որին պարգևատրեն, չգիտեմ, աղջիկ ջան, ես այս իշխանությունից ոչ մի բան չեմ հասկանում։